ժողովուրդը լե մի պա փորձեք կրահեք, թե ես որտեղ եմ հենց հիմա գտնվում։ Եվրոպայի ամենաթույն, ամենահետաքրքիր ծովափնյա քաղաքներից մեկը, մի հատ անուն ասեք, ամենախենթացնող, ամենաժամանցային, ամենահետաքրքիր, ամենասիրուն, ամենաամենաների շարան կարելի ասել այս քաղաքի վերաբերյալ։ Մի պա կրահեք, թե ես որտեղ եմ հենց հիմա։ Մենք գտնվում ենք Կիպրոսում եւ Կիպրոսի ամենաբոմբ, ամենաբում քաղաքում, Այա Նապայում եւ իհարկե Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպած Սպոյի հետ դեպի Խեն փասնող Կիպրոս, Խեն փասնող Այա Նապա քաղաքում ենք եւ պատկերացրեք հիմա մի պա, որ մենք հենց այդ քաղաքում գտնվում ենք ամենալաքշրի հյուրանոցներից մեկում, Vasos Nisi Plage հյուրանոցային համալիրը, որը որ գտնվում է իր հերթին Nisi Beach-ում, Nisi Լողափը, համաշխարհային հայտնի Nisi Լողափը, որը ի դեպ համաշխարհային զբոսաշրջության կողմից ստացել է Կապույտ դրոշի կարգավիճակ, ժողովուրդ, այդ կարգավիճակը ստանում են աշխարհում շատ քիչ լողափեր, մատների վրա հաշված լողափեր, եւ Nisi Beach-ը, Nisi Լողափը ունի հենց այդ կարգավիճակը, ու մենք ամբողջ խմբով գտնվում ենք այս բարձրակարգ հյուրանոցում եւ այդ լողափում, որը որ ունի զբոսաշրջության կողմից ստացած լավագույն լողափ կարգավիճակը։ Հենց հիմա ես կփորձեմ ներս մտնել Vasos Nisi Plage Hotel եւ դուք կտեսնեք սեփական աչքերով, թե ինչ հետաքրքիր, ինչ գեղեցիկ, ինչ թույն հյուրանոցային համալիր է, եւ իհարկե դուք Spoy-ի հետ Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպած դեպի Կիպրոս Այա Նապա խմբային տուրով կհայտնվեք հենց այստեղ։ Ի դեպ մենք օգոստոսի 10-ին եւս մեկ խեն փասնող տուր ունենք դեպի Այա Նապա։ Դե ինչ գնացինք բացահայտելու ամենաբոմբ հյուրանոցային համալիրներից մեկը, որը գտնվում է Nisi Beach-ում։ Vasos-ը բացվում է ձեր արժե։ Vasos Nisi Plage հյուրանոցային համալիրի մուտքն է, որտեղ որ այսպիսի գեղեցիկ պալմաներ, ծառներ, ծաղիկներ են, ամեն ինչը շատ մաքուր է, խնամված, ամեն ինչը շատ հետաքրքիր դիզայնով եւ ինտերիերով է ստեղծված։ Ահա, տեսնում եք Vasos Nisi Plage հյուրանոցային համալիրը, 4 աստանի բարձակարգ հյուրանոցային համալիր, որը ի դեպ նաեւ համարվում է լյուքս, էսպիսի գեղեցիկ տեսարան հենց մուտքից, եւ մտնենք ներս։ Մուտք գործելով հյուրանոցային համալիր հենց ձախ հատվածում դուք կտեսնեք ռեսեպշնը, որտեղ եւ կարող եք ամրագրել ձեր համարները Vasos-ում։ Այստեղ արդեն դեպի տարբեր հարկեր բարձացող աստիճաններ, իսկ կողքը գտնվում է արդեն վերելակը, այսպիսի գեղեցիկ դիզայն, գեղեցիկ ինտերիեր, հատուկ Կիպրոսին վայել գեղեցիկ դիզայնով, այստեղ նաև կա ձիուկ, հենց առաջին հարկում գտնվում է սպասասրահը, որտեղ որ դուք կարող եք նստել եւ սպասել ձեր սենյակների համարների, մինչեւ ամրագրումը տեղի ունենա, այսպիսի հետաքրքիր խոլերով։ Առաջի հարկում է նաև գտնվում վիսկի բարը, որտեղ որ դուք կարող եք վայելել վիսկի երեկոյան։ Ահա, ձախ կողմում գտնվում է արդեն ռեստորանը, որտեղ որ դուք կարող եք առավոտյան նախաճաշել, ցերեկը ճաշելիս երեկոյան ընտրել, շատ գեղեցիկ է ամեն ինչ այստեղ։ Ի դեպ մրգի եւ քաղցրավենիքի պակաս հաստատ չեք ունենա այստեղ։ Սուրճ, թեյ, ջուր, տարբեր հյութեր, մի խոսքով շատ հետաքրքիր է, այստեղ արդեն նախաճաշն են մեր հյուրերը
վայելում, ես որ հաստատ ոչ մեկ տխուր չի հեռանա, այսպես ասած, ռեստորանից նախաճաշի ժամանակ։ Հենց առաջի հարկից էլ դուրս ենք գալիս, մի անգամից բակ, որտեղ որ գտնվում են և լողավազանները, և սրճարանները, և արդեն հենց լողավազանների հենց ից գտնվում է միջերկրական ծովը։ Ես փորձեմ արդեն տեսախցիկը թեքել և ձեզ ցույց տամ այս հետաքրքիր տեսարանը։ Սա արդեն լողավազանն է հենց առաջի հարկում գտնվող բակում, իսկ լողավազանի հարևանությամբ սրճարան, որտեղ որ առավոտից մինչև ուշ գիշեր դուք կարող եք վայելել ձեր սուրճը, ձեր հյութերը և իհարկե նախաճաշել, հենց այստեղ լողավազանի հարևանությամբ, տեսեք ինչ ֆանտաստիկ տեսարան է։ Ի դեպ, հենց հյուրանոցի հարևանությամբ գտնվում է միջերկրական ծովը։ Եվ լողավազանի հենց վրայից փոքրիկ կամրջակով անցնում ենք հաջորդ լողավազանների մոտ, այստեղ 3 հատվածով են լողավազանները, իսկ հենց այն կողմում էլ գտնվում է 6-օթյա սրճարան ռեստորանը հենց լողավազանների կողքին, որտեղ որ նույնպես կարելի է վայելել ամբողջ օրյա հանգիստը, նախաճաշելով, ճաշելով և սուրճ, թեյ, ըմպելիքներ վայելելով այս հրաշք տեսարանի հարակից։ Այս հատվածից արդեն լողավազանի հենց մեջ գտնվող բարը այսպիսի ֆանտաստիկ տեսք ունի, որտեղ որ դուք կարող եք և լողալ, և վայելել ալկոհոլային և ոչ ալկոհոլային խմիչքներ։ Այստեղ միշտ հնչում է ֆանտաստիկ բարձրակարգ երաժշտություն, այս արդեն Վասոսն է այս հատվածից լողավազանների, տեսեք ինչ գեղեցիկ է, կիպրոսյան հատուկ ոճով, սպիտակ ամբողջովին։ Եվ այստեղից էլ հենց այս ներքևի սրճարանից էլ կարող ենք աստիճաններով բարձրանալ վերև և հայտնվենք սրճարանի երկրորդ հարկում բացօթյա, որտեղ որ ավելի ֆանտաստիկ տեսարան է, բայց մինչև երկրորդ հարկը հայտնվելը նաև լողավազանի այս հատվածը, տեսեք ինչ գեղեցիկ է ամեն ինչ, տապճանները, զոնտիկները, ահա։ Ավելի հետնամասում գտնվում է արդեն շատ փոքրիկների համար լողավազանը, որտեղ որ փոքրիկները կարող են իրենց հանգիստը վայելել, տեսեք ինչ մեծ տարածք է ամբողջովին, Վասոսնիսի պլաժ լյուքս հյուրանոցային համալիրը, այստեղ պայլման էր ամենուր, մարդիկ հանգստանում են, ի դեպ առավոտյան ժամը ընդամենը 9:30-ը նախաճաշից հետո, բայց արդեն լեպ-լեցուն է, իսկ ցերեկը ընդհանրապես տեղ չկա, բացարձակ չեք կարանա գտնել տապճաններ կամ զոնտիկներ ազատ, որտեղ ամբողջովին զբաղված է լինում։ Դե ինչ, անցնենք դեպի Նիսի Բիչ, այդքան հայտնի ֆանտաստիկ Նիսի Բիչ, որը գտնում է միջերկրական ծովի հենց ուղիղ ափին, և իհարկե Վասոս Նիսի Պլաժ հյուրանոցային համալիրը, որտեղ մենք Miracle Tour Travel-ի կողմից Սպոյի հետ խելահեղ հայանապա Կիպրոս խմբային տուրով գտնվում ենք հենց Վասոս Նիսի Պլաժ հյուրանոցային համալիրում, որն էլ հերթին Նիսի Բիչի հենց ուղիղ ափին է, միջերկրական ծովի ափին գնանք, վայելենք Նիսի Բիչի ֆանտաստիկ տեսարանը։ Ահա, դե տեսեք, սա Վասոս Նիսի Պլաժ լյուքս հյուրանոցային համալիրն է, և ընդամենը 7-8 մետր քայլելով հայտնվում եք իր Նիսի Բիչում, Նիսի լողափը ֆանտաստիկ
այդքան հայտնի եւ այդքան սիրելի, մենք հենց հիմա արդեն Նիսիր լողափում ենք եւ ես ուզում եմ ցույց տալ ձեզ, թե առավոտյան ժամը 9:30 րոպե ինչ է կատարվում այստեղ։ Ֆանտաստիկ տրամադրություն, ֆանտաստիկ իրավիճակ, պարզապես այստեղ գտնվել է մի այլ հաճույք է եւ իհարկե հենց մեր այդ մեր խմբային տուրերի շրջանակներում դու պարզապես կունենաք այս ֆանտաստիկ հանգիստ ձեր 8 օրյա հանգիստի ժամանակ։ Նիսի լողափ անհնար է չսիրարվել ես լողափին, դու տեսեք շուրջ բոլորը ինչ է կատարվում։ Նիսի լողափ, Վասոս Նիսի պլաժ հյուրանոցը, Նիսի լողափը եւ մենք ամբողջ խմբով էստեղ ենք։ Լինելով տարբեր երկրներում, տարբեր քաղաքներում, տարբեր լողափներում, տարբեր հյուրանոցներում, ես կարող եմ ասել, որ Վասոս Նիսի պլաժը եւ Նիսի բիչ լողափը պարզապես թոփ 5-ակում կարա հայտնվի իմ տեսած հյուրանոցների եւ լողափերի սանդղակում։ Այնպես որ օգոստոսի 10-ից 17-ը մենք 8 օր շարունակ կրկին լինելու ենք այստեղ, հենց այստեղ Նիսի միջում։ Վայելելու ենք այս ֆանտաստիկ տեսարանը, հանգստանալու ենք, ֆուլ ռելաքս ենք լինելու եւ իհարկե ունենալու ենք բոմբ էքսկուրսիաներ ամբողջ Կիպրոսում։ Այնպես որ, այսպես ասած, Կիպրոսը մինչև վերջ քամելով հետ ենք վերադառնալու Հայաստան եւ զատ չենք մնալու ոչ մի բանից, այնպես որ միացեք մեր խմբերին։ Եվ հիմա փորձեմ ցուցադրեմ այն համարը, որտեղ որ ես 8 օր լինելու եմ եւ մեր ամբողջ խմբի անդամները բոլորը հենց այս նույն կարգի համարներում են։ Դուք տեսեք, թե ինչ գեղեցիկ է այն եւ ինչ տեսարան ունի։ Մի ոպե տեղադրենք քարտը այստեղ։ Առաջին ցուցադրենք լոգարանը, շատ մաքուր է ամեն ինչ, շատ գեղեցիկ, շատ ճաշակով, ամեն ինչ շատ մաքուր է այստեղ, ամեն օր փոխվում են թե սրպիշները եւ թե շամպույնը, գելերը լողանալու համար։ Հենց այսպիսի տեսք ունի սենյակը, շատ գեղեցիկ, շատ մաքուր եւ ժամանակակից դիզայնով։ Եվ ուշադրություն, հենց հիմա դուք կտեսնեք, թե ինչ տեսարան է բացվում ուղիղ իմ սենյակի պատշգամբից, եւ ասեմ, որ մեր բոլոր խմբի մասնակիցների սենյակներից հենց նույն տեսարանն է բացվում պատշգամբից, եւ ամեն օր մենք ամբողջ խմբով վայելում ենք հենց այս տեսարանը։ Մի ոպե։ Ժողովուրդ, մի հատ տեսեք այս տեսարանը, զգացեք այս գեղեցկությունը։ Սա Վասոս Նիսի պլաժ լյուքս հյուրանոցային համալիրն է, որտեղ որ մենք Miracle Tour Travel-ի կողմից կազմակերպած Սպոյի հետ հեքիաթային Կիպրոս այանապահ խմբային տուրի շրջանակներում 8 օր այ հենց այս տեսարանն ենք վայելելու։ Մեր բոլորի պատշգամբներից հենց այս գեղեցկությունն է բացվում ամեն օր։ Դուք տեսեք ու զգացեք այս ֆանտաստիկան ժողովուրդ, միջերկրական ծովը եւ Նիսի բիչը, Նիսի լողափը հենց ձեր առջև։ Այնպես որ օգոստոսի 10-ից 17-ը ամրագրեք ձեր տեղերը դեպի Կիպրոս այանապահ խմբային տուրի շրջանակներում Miracle Tour Travel-ի կողմից կազմակերպած Սպոյի հետ կհայտնվեք հենց այստեղ, միջերկրական ծովի ափին Նիսի բիչում, եւ կվայելեք այս ֆանտաստիկ տեսարանը։